Հարգելի գործընկերներ, հատկապես ընդդիմադիր թևից, ինչպես տեսնում եք, ոչ մեկ չի խուսանավում հարցերից, վարչապետը օրենքի կարգի համաձայն գալիս է ազգային ժողով և ներկայացնում բոլոր հարցերին պարզաբանումներ։ Սակայն պատերազմի պատճառների և ընթացքի վերաբերյալ խոսակցության մեջ ամենամեծ բարդությունն այն է, որ մեղադրական բնույթի հարցեր տվողները հակասում են իրենք իրենց։ Օրինակ, վարչապետին ուղված հարցի ժամանակ Լուսավոր Հայաստանի մեր գործընկեր Գևոր Գորգիսյանը, պարոն Գորգիսյան, ես խոսեցի ձեզանից առաջ, որ գուցե հնարավորություն ունենաք ցանկության դեպքում պատասխանել, վրդովված ասում եմ, մեջբերման սկիզբ, ինչ է նշանակում գեներալները որոշում էին, դուք բազմիցս հայտարարում էիք, որ դուք եք գլխավոր հրամանատարը և հիմա, ահա, փաստորեն գեներալներն են որոշում։ Գեներալներն են որոշել փաստորեն այս նորահայտ մեղադրանքը, հնչեց, երբ վարչապետն ասաց, որ այն հայտնի ձախողված կամ չիրականացված ռազմական գործողության պլանավորման ժամանակ Ստեփանակերտի հրամանատարական կետում համակարգել է հրամանատարների խոսակցությունը, որպիսի հնարավորինս ճիշտ և իրականանալի որոշում կայացվի մասնագիտական խմբի կողմից։ Ու որպես ղեկավար համարել են, որ պետք է հենվեմ հնչած կարծիքների վրա։ Սա էր վարչապետի ասածը։ Պետական ինստիտուտներից են խոսում անընդհատ, հենամի ինստիտուտ էլ բանակի հրամանատարական կազմն է, որի կարծիքի հիման վրա պետք է հենվի գլխավոր հրամանատարը։ Եվ պարոն Գորգիսյանը վրդովվել է, որ հիմա փաստորեն գեներալներն են որոշել։ Մի ուրիշ դրվագում Լուսավոր Հայաստանին դուրս չի եկել, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը Փաշինյանը միանձնյա է որոշել, ստորագրել, ոչ մեկի կարծիքի հիման վրա չի հենվել, չի բերել այն խորհրդարան, որպեսզի այդ նեղ պահին մի հատ քննարկենք, տեսնենք, թե ոնց ենք մերժում, հետ ուղարկում։ Հիմա բոլորովին չվիճարկելով ընդդիմության քաղաքական մեղադրանքներ ներկայացնելու իրավունք, ընդամենը ուզում եմ հարցնել, հարգելի գործընկերներ, ինչու՞ եք մեղադրում, միանձնաբար գործելու, թե կարծիքներ հաշվի առնելու համար, ո՞րն է ձեր մեղադրանքը։ Գիտեք, այս կերպ բացարձակ ոչ մի կերպ չեք օգնում, որ պատերազմի և դրա ընթացքի պատճառները հասկանալի դառնան, ավելի եք խճճում։ Դուք չեք զգում այս բեռը և ճիշտ ասվեց, քանի որ պատասխանատվություն չեք զգում, ձեզ թույլ եք տալիս լինել անպատասխանատու, խճճել ու տարամեկնաբանել ամեն ինչ։ Մի ուրիշ դրվագով նույն օրինակը բերեմ, պատերազմից նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո իմ քայլը խմբակցությունից դուրս եկած պատգամավորը մեզ ասում է, պարտությունը ձերն է։ Այն, որ ինքը պարտվելու ամբողջ ընթացքում խմբակցության անդամ էր, իհարկե մոռանում է։ Մեղադրում է, ասում է, քարվաճառը հանձնեցիք, ու հաջորդիվ մեղադրում է զոհերի համար։ Հիմա կողմնորոշվեք, ինչու՞ եք մեղադրում, որ քարվաճառն առանց մի կրակոցի է հանձնվել, թե որ կրակոցներից մարդիկ են զոհվել։ Կողմնորոշվեք, եթե իհարկե ձեր նպատակը կողմնորոշվելն է։ Բայց ես չեմ հավատում, որ ձեր նպատակ այս բարդագույն, անմարդկային պատերազմի պատճառներն ու ընթացքի հանգամանքները հասկանալն է ու ծանր հարցերից տառապող մարդկանց օգնելն է։ Իհարկե ես չեմ մտածում, որ դուք մտածողության խեղում ունեք, ու դրա պատճառով է, որ միաժամանակ մեղադրում եք անելու չանելու մեջ։ Ես համարում եմ, որ դուք ոչ մի բեռ ինքներդ ձեր վրա վերցրած, ոչ մի պատասխանատվություն ինքներդ ստանձնած չեք զգում, ուզում եք պարզապես ինքնամոռաց մեղադրել, մեղավոր նշանակել, բոլոր մեղքերի համար մի թիրախ գտնել։ Սա է ձեր նպատակը։ Մեղադրանքները հերիք չէ, հակասական է, նաև մեղադրանքի փաստական հիմքը ճշտելու ցանկություն չկա։ Մարուկյանը ճեպազրույցներից մեկի ժամանակ հղում անելով Օնիկ Գասպարյանին ասել է, մեջբերման սկիզբ։ Նիկոլ Փաշինյանը պատերազմի 4-րդ օրվանից արդեն իմացել է, որ պարտվում ենք, բայց պատերազմը չի կանգնացրել, մեջբերման ավարտ։ Հիմա կա հնարավորություն, որ Մարուկյանն անձամբ լսի ձայնագրությունը և ստուգի ինչ է խոսվել անվտանգության խորհրդի նիստերում։ Մարուկյանն ասում է, ոչ, որ ծանոթանամ, ինչ եմ ձեզ ասելու, ոչ մի բան, նկատի ունի, որ միևնույն է, իմացածը իրավունք չունի հրապարակելու։ Պարոն Մարուկյան, մեզ ոչ մի բան մի ասեք, բայց կարող է վարչապետից բացի այլոց գործողությունների կամ անգործության մասին էլ ձեզ մոտ հարցեր առաջանան։ Չեք ուզում իմանալ ճշմարտությունը, որտև ուզում եք շարունակել մեղադրել մի հոգու։ Գուցե պատճառն այն է, որ եթե հանկարծ պարզվի, որ այդ մի հոգին չի մեղավոր կամ միայն այդ մի հոգին չի մեղավոր, ստիպված լինեք կամ լռել կամ ընդունել, որ այս պատմության մեջ կան պատասխանատու այլ դերակատարներ։ Կարևոր է, չէ՞։ Ես հասկանում եմ, որ ձեզ համար այս պատմության մեջ պետք է միայն մեկ մեղավոր, մեկ թիրախ,
Դուք խնդիր չունեք պարզելու իրականությունը, որովհետև չեք զգում ոչ բեռ, ոչ պատասխանատվություն։ Ու հակասական խճճող, մաշող մեղադրանքներ ներկայացնողների հոգսը չէ ճշմարտությունը, իրականությունը, փաստերը, հանգամանքները, պատճառները։ Ուզում ես տասնյակ ժամեր, արի էստեղ կանգնի բացատրի, դուք մի նպատակ ունեք, նշանակել մեկ մեղավոր։ Ու ոչինչ, որ կան հարյուրավոր հարցեր ծանրացած մարդկանց գլխում, ոչինչ, որ այս վարքը վնասում է պատերազմի ընթացքի պատճառները հիմա այս պահին հասկանալու համար, ոչինչ, որ ամեն գնով հակադրվելու մոլուցքի մեջ թաղում եք ճշմարտությունը այստեղ հիմա բացահայտելու հնարավորությունը։ Շնորհակալություն։